Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթյուղի եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ բարև ձեզ, եւ այսօր տաղավարում է Մալեցի բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն, բժիշկ Արմենուի Ավետիսյանը։ Բարև ձեզ, բժիշկ Ավետիսյան, շնորհակալություն, որ եկել եք։ Մենք իրար երկար ժամանակա ճանաչում ենք եւ շատ լավ գիտենք Մալեցի բժշկական կենտրոնը, բայց այսօր մենք խոսելու ենք մի թեմայի շուրջ, որը շատ արդիական է հենց հիմա։ Սիրելի բարեկամներ, նոր տարին մոտենում է, և շատերը, հատկապես կանայք, կուզենային նոր տարուն ավելի ոճային լինեին, ավելի գեղեցիկ լինեին, ավելի այսպես գեղեցիկ, սլացիկ ունենային արտաքին։ Բայց այդքան էլ հեշտ չի դա, չէ՞։ Ժշկույի, խնդրում եմ, ասեք, մենք աղորդման անդրել ենք գեղեցկություն փաթեթով, ասեք, փաթեթի բովանդակությունը ինչն է։ Ասեմ ձեզ, որ հեշտ չի, դա մի քիչ սխալ ձևակերպում կլինի, մասնագետների օգնությամբ իհարկե ավելի հեշտ կանայք կարող են հասնել իրենց ուզած նպատակին, քան թե ինքնուրույն, քանի որ կանայք ոչ բոլորի իհարկե չեն կարողանում կողմնորոշվել առաջնահերթ որ միջոցառումները, միջամտությունները անեն, ինչից սկսեն և վերջնական ինչ շտրիխերը պետք է օգտագործեն, որպեսզի լինեն միշտ գեղեցիկ, առողջ ու հմայիչ։ Ժշկույի Արմինե, մի սենց օրինակ բերեմ, որը ինձ թվում է շատ-շատերին ավելի պարզ կլինի։ Այ օրինակ, դուք ապրում եք մի բնակարանում, ապրեցիք և հանկարծ ձեզ սկսեց թվալ, որ կահույքը հին է, պետք է փոխել, և վերցնում եք, փոխում եք, և անմիջապես, երբ որ դուք փոխում եք արդեն կահույքը, մեկ էլ դուք անմիջապես նկատում եք, որ ոնց որ թե պատերի գույնն էլ արդեն այն չի, և հատակը և այլն, էդ էլ եք անում, դրանից հետո պարզում է, որ ասենք թե լույսերը ուրիշ ձևի պետքա լինեն, և այդ պրոցեսը կարող է ձեր բերել հավերժ վիճակ, այսինքն անվերջ դու ինչ-որ բան փոխես, եթե չմոտենաս հարցին պրոֆեսիոնալ ձևով, մասնագիտաբար, նույնն էլ նման է։ Դրա համար բոլոր բնագավառներում գոյություն ունեն մասնագետներ, այսինքն պրոֆեսիոնալներ, որոնց միջոցով մարդիկ օգտվելով այդ մասնագետների խորհուրդներից ավելի արագ և հեշտ են հասնում նպատակին։ Մեր բնագավառում իհարկե կան լավ մասնագետներ մեր կենտրոնում, պրոֆեսիոնալներ, և մենք ինչ ստեղծելով այդ փաթեթը մարդկանց օգնում ենք ավելի արագ հասնել իրենց ուզած նպատակին, և փաթեթներն էլ տարբեր են, ամբողջ փաթեթից իրանք օգտվեն, ամբողջ փաթեթից փաթեթները տարբեր են, երիտասարդ աղջիկների համար մի փաթեթ է նախատեսված ավելի տարիքով կանանց համար, մի փաթեթ տարբեր պրոբլեմներ ունեցող կանանց համար, տարբեր փաթեթներ են, որովհետև կանայք տարբեր են և իրենց ցանկությունները նել տարբեր են նպատակները։ Դե մենք լավ նախապատրաստվել ենք, ժշկուհի, եկեք հերթով տեսանյութերով գնանք, առաջի տեսանյութը ինքը իրեն կա արդեն կհուշի, թե ինչի մասին է խոսքը։ Մալեցի էսթետիկ գեղեցկության կենտրոնում կատարվում են առօրյա և երեկոյան դիմահարդարում, ընդհանրապես հայ աղջիկների և կանանց խորհուրդ է տրվում առօրյայում ավելի քիչ սպառվել, քանի որ մեր հայ կանայքում են ավելի ընդգծված դիմագծեր, խոշոր աչքեր և դիմահարդարի գործը զուտ ընդգծել նրանց գեղեցկությունը։ Դրա համար խորհուրդ է տրվում ավելի օգտագործել տոնային կրեմների ավելի ոչ խիտ տեսակներ և ավելի բնական գույներ։ Մեզ մոտ պահպանվում են հիգենիկ բոլոր կանոնները, յուրաքանչյուր հաճախորդի հետ նվացվում և մաքրվում են վրցինները, որոնցով աշխատում ենք, որպեսզի վարակների առիթ չդառնան։ Քանի որ մոտենում են տոնական օրերը, կցանկանայի նշել, որ տոնական օրերին ավելի ակտուալ է վառ շրթներկը և ավելի քիչ ընդգծել աչքերը։ Այս տարվա տենդենս գույներն են մուգ վարդագույնը, մորեգույնը, որոնք ավելի կընդգծեն և ավելի կանացի կդարձնեն մեր հայ աղջիկների և կանանց կերպարը։ Ժշկույի, ձեր դիմահարդարներ։ Այո, մեր դիմահարդար Դիաննաներ, նա նույնպես պրոֆեսիոնալ դիմահարդար է և ճիշտ խորհուրդներ կարող է տալ աղջիկներին և կանանց, ինչպես շպարվել, ինչպես դիմահարդարվել, որովհետև ոչ բոլոր կանայք և աղջիկները գիտեն, ինչ գույներ են իրենց սազում, ինչ համապատասխան քսուկներ կարող են օգտագործել, որպեսզի մաշկը երևա ավելի թարմ, ավելի առողջ,
Չէ՞ որ ամեն տեսակի մաշկին կա իր համապատասխան տեսակի կսուկը։ Անգամ եթե խոսքը չի գնում, որ կան կնջիրներ, որ արդեն տարիքային փոփոխություններ, երիտասարդների մասին է խոսքը։ Երիտասարդների դիմափոշին, թեկուզ դիմահարդարման կսուկները, որոնք ընդամենը գեղեցկացնում են, այլ ոչ թե ինչ-որ առողջության կամ երիտասարդացնելու համար են, պետք է կինը ընտրի համապատասխան իր մաշկին, մաշկի որակին։ Դրա համար գոյություն ունեն դիմահարդարներ, որոնք իհարկե անցել են այդ ամեն ինչը ուսուցումը և համապատասխան խորհուրդներ կարող են տալ։ Դիանան կարող է խորհուրդ տալ ինչպես ամենօրյա շպարվել, ինչպես տոնական շպարը անել և իհարկե մշակել ավելի երկար երիտասարդ մնա մաշկը և ավելի գեղեցիկ լինի աղջիկը։ Այսինքն բժշկուհի, ճիշտ եմ ես հասկանում, որ ճիշտ կլինի խորհուրդ տալ երիտասարդ աղջիկներին, որ գոնե մեկ անգամ այցելեն, ստանան այդ խորհուրդները և հետո իրենք արդեն դրանք իրենց կենցաղում կօգտագործեն, չնայած ես ձեզ կանանց շատ լավ գիտեմ, շատերը կասեն, որ էդ էր պակաս, ես ինքս էլ լավ գիտեմ, ոչինչ, դա շատ լավ է համոզված լինելը, բայց եթե մի հատ էլ մասնագետի մոտ գնաս և համոզվես, որ դու ճիշտ ես, թե քուզ եթե այդպես է, ուրեմն ավելի վստահորեն կարելի է շարունակել կամ որոշ բան փոխել։ Մեր կենտրոնում մեր դիմահարդարները իրենք կարող են անցկացնել մեկօրյա վարժանք խորհուրդների միջոցով աղջիկների և կանանց սովորացնեն և որ տանը իրենք ճիշտ շպարվեն և Երևան ավելի գեղեցիկ։ Այնուամենայնիվ, իշկույ, տեսեք, եթե ինչ իմ այն օրինակը ռեմոնտի մասին, որ ես բերեցի վերանորոգման, այստեղ էլի դեմքը, ես հիշում եմ, մենք շատ բոլորս տեսնում ենք, դա ռուսական ալիքներից մեկում, Մոդնի Պրիգավոր, երբ որ դու նկատում ես, և ես շատ կանանցից եմ լսել, որ հսկայական դեր կերպարը փոխվելու այդ կանանց, որոնք հանկարծակի անմիջապես դառնում են ուրիշ ձևի, դա լինում է իրենց վարսերը, այսինքն այդ այսպես կոչված պրիչոս կան, չէ, դա էլ է կարևոր, մենք տեսանյութ ունենք, եկեք դիտենք և դու դրա մասին էլ երկու բառ կասեք։ Կնոջ շքեղ կերպարի համար, ամբողջական կերպարի համար շատ կարևոր է խնամված առողջ մազերը։ Շատ կարևոր է սալոնային խնամքը մազերի համար և կարևոր է նաև, որ այդ խնամքը տանը անեն իրենք։ Կան խնամքներ վերականգնողական, կան խոնավեցնող, մազը խոնավեցնող, որոնք որ շատ կարևոր են մազի համար, քանի որ բոլորն էլ սիրում են մազերը հաճախակի հարդարել, հարդարումից մազը չորանում է։ Այդ պատճառով շատ կարևոր գոն է շաբաթը մեկ անգամ սալոնային պայմաններում դիմակներ և ուրիշ խնամքներ անել։ Եվ շատ կարևոր է, թե ինչ նյութերով են տանը գլուխը լվանում, շամպույնը, բալզամը, մասկաները։ Խանութից գնված շամպույններն ու բալզամների մեջ շատ սիլիկոն է պարունակում, որը որ մազը խամրեցնում է։ Իսկ պրոֆեսիոնալ նյութերը հակառակը ավելի բուժիչ են, օգտակար են։ Երկու մոտեցում ես հասկանում եմ, կա ուղղակի գեղեցկացնել մազերը, կա արջեր, կա տենց տարբեր տեսակի, ոչի կան մազերի ձևեր, չէ, բայց նաև ես լսել եմ, որ մազերը կարան ունենան խնդիրներ, օրինակ ինչի մասին է խոսքը։ Քանի որ մեր կանայք շատ են, ի տարբերություն Եվրոպայի կանանց շատ են սիրում հարդարել իրենց մազերը, ավելի հաճախ են հարդարում և դրա պատճառով և հաճախ են ներկում մազերը, դրա պատճառով իրենց մազերը ավելի շատ են վնասվում, քանի որ այդ քիմիական նյութերը ներկերի միջոցով կամ հարդարման ժամանակ այդ մազերի հարթուկը կարող է վնասել մազերին և չորացնել։ Պետք է հասկանալ, որ մազը կենթանի հյուսվածք է, դա ինչ-որ թել չի, որը հավերժ ինչ-որ բանա, օրգանիզմի մի մասնիկն է, որ վնասելով նրանք էլ չեն կարողանա վերականգնել լիարժեք, բայց եթե դիմում են մասնագետին, իսկ մեր կենտրոնում, քանի որ մենք ոչ միայն
գեղեցկության, այլ գեղեցկության եւ բժշկական կենտրոն ենք, մեր մոտ շեշտը դրված է մազերի առողջության վրա, տարբեր պրոբլեմների լուծման վրա։ Եվ կանանց մեր վարսահարդարները կարող են ճիշտ խորհուրդներ տալ եւ ճիշտ խնամել, ուսուցանել ճիշտ խնամքը մազերի, ոչ միայն տանը, այլ նաև ինչքան անգամ գան կենտրոն, ինչ խնամք է իրենց պետք եւ վնասված, նույնիսկ վնասված մազերը կարող ենք վերականգնել։ Գոնե հասկանան հեգենցահում ինչ տեսակի շամպուններ օգտագործեն, ինչ բալզամներ եւ այլն, չէ՞։ Դա էլ ըստ մազերի որակի եւ ըստ մաշկի որակի արդեն խորհուրդները տրվում են համապատասխան։ Շուկար մենք ենք ընդհատվենք գովազդի սիրելի բարեկամներ, մենք արխիվում դեռ շատ-շատ հետաքրքիր տեսանյութեր ունենք, մնացեք մեզ հետ, գովազդից հետո վերադառնանք բոլորս այս տաղավար։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Մալեցի բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն բժիշկ Արմենոյի Ավետիսյանը, սիրելի բարեկամներ, ներեղություն եմ խնդրում, մենք զանգերը մի քիչ ավելի ուշ կընդունենք, որովհետև մի հատ այս փաթեթով մի հատ լրիվ անցնենք։ Բժշկի մատնահարդարում, դա էլ է, չէ՞, թեմա։ Իհարկե։ Տեսանյութը դիտենք, դուք կբացատրեք, կմեկնաբանեք։ Նախկինում մոդայի կեր ավելի նախշերը, գունավոր, հիմա ավելի կիրառում ենք դասական, կլասիկ մանիկյուրը։ Յուրաքանչյուր մարդու համար էլ անհրաժեշտ է լինի թե տղամարդ, թե կին, ձեռքերի խնամքը։ Այն տալիս է մարդուն գեղեցկություն, երիտասարդություն, թարմություն և ավելի կոգիկ տեսք։ Ոչ ճիշտ ստերիլիզացիայից հնարավոր է բարդություններ լինեն, այդ թվում մի քանի տեսակի հիվանդություններ մեզ մոտ ապահովում են այդ տեսակի ստերիլիզացիան։ Մենք ունենք հատուկ այսպիսի փաթեթավորումներ, որոնք կանխարգելում են ցանկացած վարակ։ Շուկ ասեք անունը ձեր, մենք ծիտրների չենք։ Մատնահարդարի Թերեզա Մատնահարդարի անունը, նա նույնպես վերապատրաստված է լիովին եւ նկատեցիք տեսանյութում նշվեց ախտահանման թեման, դա շատ կարեւոր թեմա է եւ խիստ հսկվում է մեր մոտ, քանի որ մատնահարդարի գործիքների միջոցով հնարավոր է ամենահասարակ հեպատիտներ եւ ինչու՞ չէ եւ դիաբետ վարակել եւ հասարակ սնկային հիվանդություններ, ստաֆիլոկոկային կարելի է վարակել։ Դուք որթագրել եք այդ բանը, որ անպայման պետք է անցնի հատուկ ախտահանում եւ նոր գա։ Կարելի է եղունգները փչացնել սխալ լակեր ինչ որ տարբեր անվերջ կսելով, կարող է կինը չիմանալով վնասվածնի իրեն։ Կարող է անորակ լակերով սխալ խարտելով նա կարող է փչացնել, դրա համար գոյություն ունեն մասնագետներ, որոնց մոտ կարող են նա շատ հաճելի ձևով սպասարկվի և այդ ամեն ինչից հեռու մնա, այդ խնդիրներից հեշտ ազատվի։ Միշտ կարող են, հիմա եկեք մի քիչ ավելի, ասենք թե խորանանք պրոֆեսիոնալիզացիան մեր, կան պացիենտ, չասենք իրենց, այցելուներ, որոնք ավելի լուրջ խնդիրներ ունեն կապված դեմքի, մաշկի հետ, դա տարիքային կարող է լինել նաև որոշ մաշկային խնդիրներ, տեսանյութը եկեք դիտենք։ Քանի որ նախապատրաստվում ենք տոներին, ուրվագծային պլաստիկան էլ է շատ ակտուալ նախատոնական բոլոր ծրագրերի մեջ։ Ինչ է իրենց ներկայացնում նախատոնական փաթեթը։ Պատրաստում մաշկի, այսինքն պլազմոլիֆտինգ, հետագամ արդեն ավելի խորը կնճիռների շտկում, որը ուրվագծային պլաստիկայի միջոցով մենք կարող ենք դրան հասնել։ Դա հիալուրոնաթթվի ներարկումներ են, դա կարող է լինի պլազմա գել,
Նյութի ներարկումը, որը օգնում է մենք ունենանք ավելի երիտասարդ դեմք։ Պլազմոլիֆցինգը պլազմայով, տրոմբոցիտներով հարուստ մեր արյան մասան է, պլազման է, որը ներարկելով մաշկի տակ մենք ինչ ենք ստանում։ Ստանում ենք խնամված մաշկ, խոնավեցված մաշկ, որը պատրաստ է արդեն հետագա մյուս պրոցեդուրաներին, դա կլինի պիլինգները, թե դա կլինի ուրվագծային պլաստիկան, թե դա կլինի բոտուլինոթերապիան։ Պլազմոլիֆցինգը նախ խթանում է մեր կոլագենեզը, այսինքն օգնում է, որ մեր նոր կոլագենը սկսվի արտադրվել։ Պահպանում է մաշկը խնամված, մաշկը պատրաստ է ձմեռվա բոլոր ջերմաստիճանների փոփոխություններին։ Ժշկուի Կարինե Շահվերդյանին ես էլ եմ ճանաչում, շատ լավ մասնագետ է, և նա մասնակցել է մեր լավագույն թոք շոուն, որը կա բժշկական մի վնասիրը։ Ինչ է ես ուզում հարցնել պլազմոլիֆցինգի մասին, ասվեց և դա ներկայացրել եք դուք, այնտեղ ես մի պահ տեսա, որ բժշկուի Աշխենը, մաշկաբանը ձեր, պլազմոլիֆցինգը օգտագործում էր բուժման մեջ կորիակների։ Այո, ասեմ ձեզ, որ մեր բոլոր բժիշկները, որոնք աշխատում են մաշկի հետ, նրանք անխտիր մասնագետ են այդ գծով, մաշկաբան, այո, մաշկաբան, կոսմետոլոգներ են, և կորիակների հարցով ասեմ, պլազմոլիֆտինգը շատ լավ օգնում է իմունիտետի բարձրացմանը, և բժշկուի Աշխենը, Զաքոյան, ինքը կիրառում է, մյուս բժիշկներն է իհարկե, կիրառում են, և դա բերում է ավելի հեշտ լավացման, արագ լավացման, և դրա միջոցով մենք կարող ենք ստանալ շատ կարճ ժամանակում շատ լավ արդյունքներ բուժման մեջ։ Ժշկուի, բայց պլազմոլիֆտինգը վերջերս է ավելի շատ տարածում ստացել, շատ լավ մեթոդ է, բայց բացի դրանից էլ կան, չէ, ուրիշ մեթոդներ էլ ունեք, որը ավելի ցուցված կարող են լինել այցելուին։ Ասեմ ձեզ, որ պլազմոլիֆտինգի վերաբերյալ, Հայաստանում իհարկե հիմա նոր է տարածում ստանում, բայց մեր կլինիկայում արդեն 3 տարի է կիրառվում է պլազմոլիֆտինգ, քանի որ մեր բժիշկները վերապատրաստվել են հենց Մոսկվայում մասնագետի մոտ, հենց գյուտարարի մոտ։ Հա, դու ձեր փորձը շատ մեծ է, փորձը ինչ է ասում, իրոք լավ այդպես կայուն պահում է։ Պահում է, և ավելի մարդկային օրգանիզմի ռեսուրսներն է խթանում, և մարդ առանց կողմնակի նյութերի միջամտության ավելի երիտասարդանում է, ավելի առողջանում է։ Անցնենք մյուս միջոցներին, բժշկուին տեսանյութում նշեց ուրվագծային պլաստիկան, դա ուրվագծային պլաստիկան նույնպես կնճիրների շտկման համար է կիրառվում, կիրառվում է հիալուրոնաթթու, որը նույնպես օրգանիզմի մեջ մարդու կա, և ավելի հոգե, ոնց որ ասում են, հոգեհարազատ է մաշկին։ Բոտոքսը դեռ կա կիրառման մեջ, հա՞։ Այո, բոտոքսը դա բոտուլոտոքսինն է, որը կիրառվում է միմիկ կնճիրների շտկման համար, և եթե բոտոքսը, ինքը բոտոքսը ինքը բրենդի անունն է, իսկ բոտուլոտոքսին նյութի անունն է, կիրառվում է, եթե լինի որակով նյութ, իսկ մենք օգտագործում ենք միայն սերտիֆիկացիա անցած և որակով նյութեր, և բժիշկը վերապատրաստված լինի, մարդիկ կարող են առանց վախենալու կիրառել այդ բոտոքսը։ Ինձ մի պահ թվաց, թե ամենի շատ հեշտ է, բայց հիմա ես հասկացա, որ էլի մեզ պետք է մասնագետ, որը կորոշի, թե ում ինչ անի։ Լավ, անցնենք մյուս նյութին, արդեն մենք անցնում ենք ամբողջ օրգանիզմ։ Մենք կարողանում ենք ամբողջովին մարմնի խնամք տրամադրել մեր հաճախորդներին, դա կլինի կինեզիթերապիայի միջոցով, դա կլինի մերսումների միջոցով, մենք ունենք բավականի մեծ մերսումների տեսակներ, մոտ 25 տեսակի մերսումներ, դա կլինի մարմնի խնամքներ, սպա պրոցեդուրաներ, մի խոսքով մենք կարողանում ենք ամբողջովին գովացնել մեր հաճախորդին, և ով գալիս է ապակինվելու օգնում ենք բժշկական տեսանկյունից, իսկ ով գալիս է որպեսի հանգստանա և վերականգնի նյարդային համակարգը և մարմինը, արդեն դիմում ենք սպա պրոցեդուրաներին։ Սպարտակ Դովլաթբեկյանը եղել է այս տաղավարում, մեր հեռուստատունը իրան լավ գիտեմ, մի վնասիրում էլ է եղել, շատ բարձր ենք գնահատում իր պրոֆեսիոնալիզմը, քանի որ եթե խոսանք մերսման մասին, դե մերսողներ կարող են լինել, որոնք ուղղակի լավ մերսում են, ինքը հարցին մոտենում է շատ խորքից, նա ոնց որ հասկանում է, թե ինչի համար ում ինչ պետք է անել, ինձ էլ է տվել խորհուրդներ, որը ես օգտագործել եմ և իրոք գնահատում եմ։
մենք անցանք ինչին բժշկուի, որ եթե անգամ այսպես շատ ներեգություն այդ բառի համար ֆասադը գեղեցկացնես, ամեն ինչ լինի իրոք լավ, բայց եթե մարմինը վատ վիճակում է, եթե չկա տոնուս, դեմքի արտահայտությունը, միևնույնն է, ոնց որ չափով կչեզոքացնի այդ հոյակապ էֆեկտը, որը կստանան դիմահարդարը, վարսահարդարը, մատնահարդարը, ճիշտ եմ ասում։ Այո։ Դե ես սենց կասեմ, չկա, եթե չկա առողջություն, շատ դժվար է հասնել գեղեցկությանը, պետք է ամբողջովին, փաթեթով ասած ձեզ, փաթեթով լինի դա, դրա համար մեր բժիշկը Դովլաթ Բեկյանը, կինեզոթերապևտը, ինքը առաջարկում է բազմաթիվ միջոցներ, երիտասարդ աղջիկներին ավելի սլացիկ կազմվածք ունենալու, ինչու՞ չէ տարիքով կանանց, եթե կա տարիքային ինչ-որ պրոբլեմներ, հոդացավեր կամ մեջքի ցավեր եւ այլն, որը պետք է շտկենք մինչև նոր տարի, մինչև տոներ, որպեսզի նրանք աշխուժ լինեն։ Ես հիշեցի նույն պլազմոլիֆտինգը, որը իրենք ներկայացրեցին մի վնասիրում, ճիշտ է։ Դովլաթ Բեկյանը կիրառում է այդ միջոցը, նա էլ է անց է վերապատրաստում իր բնագավառում եւ շատ արագ հասնում են արդյունքի եւ խորհուրդ կտայի կանանց եւ ինչու՞ չէ, եւ եթե աղջիկների մոտ պրոբլեմներ կան, դիմել բժիշկ Դովլաթ Բեկյանին այդ հարցերով, որպիսի տոների ժամանակ չունենան ոչ մի պրոբլեմներ եւ ուրախանան լիարժեք։ Մի տեսանյութ էլ մինչեւ գովազդը դիտենք։ Ասանաբուժությունը համարվում է շատ բնական բուժման միջոց եւ մենք ունենք մեծ քանակությամբ պացիենտներ, որոնք գալիս են դիմում են մեզ, որ ասանաբուժություն ստանան։ Մեծամասնությունը դիմում են ցավի պրոբլեմներով, ցավի քրոնիկ բորբոքումների, մեջքի ողնաշարի, հոդերի հետ կապված խնդիրներով, բայց նաեւ ասանաբուժությունը շատ էֆեկտիվ միջոց է ստրեսային վիճակների համար, անքնության, աղեստամուքսային տրակտի, գիշերամիզության եւ նմանատիպ պրոբլեմներով։ Դեղորայք չենք օգտագործում, մենք օգտագործում ենք մտերիմ պացիենտի իր օրգանիզմի ռեսուրսները եւ ստանում ենք շատ հրաշալի էֆեկտիվ բուժում։ Ժշկուի Էդուարդ Գրիգորյանն էր, որը նույնպես մեր հյուրը եղել է, սա մենք ավելի խորացանք, ես կարծում եմ, որովհետեւ ինչ որ մինչեւ հիմա խոսեցինք, ոնց որ ինձ մարզել, բայց ասեղնաբուժությունը, մանավանդ որը կատարում է շատ փորձառու, մենք հիշենք, որ նա Ամերիկայի Միացյալ Նահանգներում է իր ամբողջ այդ ուսուցումներ ամեն ինչը այսպես ձեռք բերել, դա մի քիչ այլ ձևի է մարդուն վիճակը եւ առողջությունը լավացնում, ճիշտ է։ Իհարկե, ասեղնաբուժության միջոցով կարող ենք հանել մարդուն ստրեսային վիճակներից, իմունիտետը բարձրացնել, բացի դրանից, եթե կան տեղային ինչ-որ ցավեր, ցավերը վերանում են, բորբոքային պրոցեսները, դա բժշկական գիտություն է, որը ոչ տրադիցիոն, որը կիրառվում է մեր կենտրոնում եւ մարդ անցնելով այդ ամբողջը, փաթեթը, լիարժեք, առողջ, լավ տրամադրությամբ, գեղեցիկ տեսքով կանայք կարող են դիմավորել նոր տարին։ Շատ լավ, դե վերջի տեսանյութն էլ եկեք դիտենք ու արդեն հետո զանգեր կընդունենք։ Մալեցի կենտրոնում կատարվում են բոլոր ստոմատոլոգիական ծառայությունները, սկսած մաքրությունից, քարերը մաքրելուց եւ սանացիայից բերանի խորոչի, իմպլանտացիա, օրտոդոնտիա, օրտոպեդիա, այսինքն բոլոր այն ծառայությունները, որոնք անհրաժեշտ են։ Հիմա նոր մի մեթոդ են կիրառում մեր կլինիկայում, որը կոչվում է պլազմոլիֆտինգ։ Բերանի խորոչի հիվանդությունների ժամանակ ինքը շատ լավ էֆեկտ ունի, առաջինը Հայաստանում մեր կլինիկան այդ ծառայությունը մատուցում է։ Շատ աուկտագործում իմպլանտացիայում, լորձաթաղանթի բուժման ժամանակ, հիվանդությունների ժամանակ, պարադանտալոգիայում եւ այլն։ Նաեւ անում ենք սպիտակեցում, քիմիական, լազերային, որը շատ լավ էֆեկտ է տալիս, կարելի է բացել ատամները մի քանի գույն անգամ։ Եվ հիշեցնեմ, որ տարին 2 անգամ պարտադիր պետք է այցելել ստոմատոլոգին։ Այն հիվանդները, որոնք այցելում են 2 անգամ ատամնաբուժին, իրանց մոտ պրոբլեմները շատ-շատ նվազում են եւ համարյա թե չեն էլ լինում։ Իսկ շատ տարօրինակ կլիներ, եթե այդ ամենը ինչը արվեր ու հանկարծ մոռանայինք ատամների մասին, որովհետեւ եթե ատամները լավ վիճակում չեն,
նշանակություն չունի ոչինչ, այդ մարդը չի ժպտա կամ կժպտա կիսատ եւ ամբողջ այդ տպավորությունը կփչացնի, ինքն էլ տրամադրություն իհարկե չի ունենա։ Մեր բժշկուհին Էռա Սամվելովնան շատ փորձառու բժշկուհի է եւ իրոք ճիշտ է նշում, որ պրոֆիլակտիկան մեծ կարեւորություն ունի, այսինքն առանց պատճառ էլ պետք է այցելել ատամնաբուժին, ընդամենը հիգենան կատարելու համար ատամների, բայց մեր կենտրոնում մենք արագ կերպով կարող ենք վերականգնել այդ գեղեցիկ ժպիտը կանանց, որպեսզի իրենք գեղեցկանան եւ գեղեցիկ ժպտան մեզ ուրախացնեն։ Այո, շատ լավ բժշկուհի, մենք հիմա գնանք գովազդի, սիրելի բարեկամներ, մեկ անգամ էլ ընդհատվենք, դրանից հետո սպասում ենք ձեր զանգերին, դուք կարող եք որոշ խորհուրդներ ստանալ բժշկուհի Արմինեից, որ արդեն տրամադրվեք, որ լինելու եք գեղեցիկ։ Ժողովրդական երգ, նոր սկիզբ, նոր մոտեցում, լացածնի, նոր ժամանակակից հնչեղություն, նոր շլեցնող գույներ։ Սևա Կամրոյան, Սոնա Ռուբենյան, Նարե Գևորքյան, Վահե Մարգարյան, Եվա Թաշչյան, Պետրոս Պետրոսյան, Սուրեն Աբոյան, Ժաննա Դավթյան, Եվա Եգանյան, Գրիգոր Միրզոյան։ Ժողովրդական երգեր, առավել ժամանակակից, քան մերօրյա հիթերը։ Ուզում ես համոզվել, ուրեմն այցելիր Արամ Խաչատրյանի անվան համերգասրահ, դեկտեմբերի 13-ին, ժամը 19-ին, դարձիր ժողովրդական երգի նոր զարթունքի մասնակիցը։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, բժշկուհի Արմինե, մենք զանգում ենք, լսում ենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք բժշկուհին հարցում ենք տալ։ Հա։ Ուրեմն մենք ունենք շատ ահավոր մազաթափություն եւ ուզում ենք իմանալ ինչի՞ է պատճառը զոբիթա, թե ինչ որ եղել է ոչ խնամքի պատճառը, այսինքն ներկելու պատճառը, եթե ենք ուզում։ Նաև խպիպ կա, հա, բացի մազաթափությունից կա խպիպ, զոբ, ասացի։ Այո, այո։ Հա, լավ։ Բժշկուհի, կապ ունեն այս երկու վիճակները, ասենք թե վահանաձև գեղձի ֆունկցիան եւ մազաթափություն կարող են։ Իհարկե, դոկտոր Դավիթ, ասեմ ձեզ, որ ներքինը, այսինքն նյութափոխանակությունը եւ մարդու հորմոնալ ստատուսը մեծ կապ ունի իրեն արտաքինի հետ եւ մազաթափության։ Մենք կարող ենք հրավիրել այցելուին, չասենք հիվանդին, այցելուին, այցելել մեր կենտրոնը, որտեղ նրան կարող է ապրինի, կարող է չլինի։ Այո, կարող է, պետք է ախտորոշել։ Իրեն կարվի անվճար սոնոգրաֆիա, որի միջոցով մենք կախտորոշենք խբիբի պրոբլեմ կա թե չկա, հետագայում արդեն էնդոկրինոլոգի միջոցով եւ մյուս մասնագետների միջոցով մենք կախտորոշենք պատճառը, կգտնենք եւ կվերացնենք։ Եվ երևի երկու մոտեցում կլինի, չէ՞, մի կողմից, եթե խպիպը պատճառը անգամ այդ պատճառը կվերացվի, հորմոնալ ճիշտ բուժում կանցկացվի, բայց դրա հետ միասին տեղային, որտեղ ես տեսա տեսանյութի մեջ, որ Կարինե Շահվերդյանը պլազմոլիֆտինգի օգնությամբ երևի խթանում էր մազերի աճը։ Իհարկե, դոկտոր Դավիթ, դա նաև որ ամեն դեպքում պլազմոլիֆտինգը ամեն պատճառ վերացնում է, այսինքն նպաստում է արագ աճին մազերի, բայց ներքին այդ պրոբլեմներն է հետը շտկում ենք մենք։ Զանգում ենք, բժշկուհի լսում ենք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շատ ուրախ եմ ձեր գեղեցիկ հաղորդման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ բժշկուհի Արմենուի Ավետիսյանին մի հարց։ Հա։ Իմ ծախ կողմյա ծնոտը ծխախտված է։ Ինչքան ատամնաբուժի եմ դիմել, նկարահանումներ են արել, ասեմ եմ, ոչինչ չկա, ամեն ինչ նորմալ է, պետք է փոխես պրոտեզը, պրոտեզը հանելուց էլ, ես գում եմ, որ իմ ծնոտս խախտված է, ցավը տալիս է, ձախ կողմից ականջից բարձրանում է մինչև գլուխս, ինչ կարող եք առաջարկել ինձ, կամ ինչ մասնագետի, որ հայտնաբերեն իմ այս հիվանդությունը։ Բժշկուհի Արմինե, ես ոնց հասկացա, դուք ասացիք, որ ստոմատոլոգը փորձառու է, չնայած այսօրվա հաղորդումը մեր ավելի շատ ուղղված էր ավելի գեղեցկացնելու, բայց ստոմատոլոգը, եթե փորձված է, նա կարող է պատճառը գտնել,
հրավիրում ենք տիկնոջը մեր կենտրոն, որտեղ կարվի բոլոր դիագնոստիկ միջոցառումները եւ վստահ եմ, որ մենք տիկնոջը կօգնենք։ Ես կարծում եմ, որ այստեղ ամենաշատը միգուցե պետք է նաև դիմացնոտային վիրաբույժի միջամտությունը կատարվի։ Այո, մենք կհրավիրենք կոնսուլտանտ դիմացնոտային վիրաբույժ, որը կմասնակցի այդ ախտորոշմանը եւ ճիշտ ախտորոշում կանենք, բուժումը ճիշտ կընթանա։ Ժգա Արմինե, Փաստորեն ես ինչպես հասկացա, այս փաթեթը, գեղեցկության փաթեթը, որը մենք ասացինք, ինքը տարբեր տեսակի փաթեթներ են, ինչպես եք որոշում, ում ինչ տեսակի փաթեթ է պետք, քանի որ կանայք տարբեր տարիքի են լինում, երիտասարդներին մի բան է պետք, ավելի տարիքով մարդկանց մյուս ուրիշ բան է պետք, մենք տարբեր փաթեթներ ենք կազմել, ըստ պրոբլեմների, ըստ ցանկությունների եւ ըստ տարիքային գրադացիայի եւ երբ որ կինը հաճախում է մեր մոտ, ինքը կարող է ընտրի իր ցանկացած փաթեթը մեր մասնագետների խորհրդով եւ ուղղորդվի մասնագետի մոտ։ Եկեք զանգը ընդունենք, լսում ենք։ Բարև ձեզ։ Ես 73 տարեկան եմ եւ բժշկուհին հարց ունեմ ուղղակի։ Մի տարի կլինի, որ աչքերիս տակ պարկեր են գոյացել, ես սիրտս եմ ստուգել երիկամներս, Վահանաձև Գերձը, բայց հարցը երևի տարիքից մեջ է, կարող եք դուք ինձ այդ հարցում օգնել։ Ինչու՞ արմնի, ցայնը մեր հերոստատի տողի բավականին երիտասարդ էր, ինչից ես անում եմ եզրակացություն, որ օրգանիզմը դեռ բավականին ռեսուրս ունի, որ իրեն կարելի է իրոք բավականին օգնել։ Բայց պետք է մեր բժշկուհին տեսնի տիկնոջը եւ տեղում արդեն խորհրդատվությունից հետո իրենք կորոշեն ինչ միջոցով կարելի է վերացնել այդ պարկերը, հնարավոր է օգնել։ Փորձարու կոսմետոլոգները ինձ ասել են ժամանակին, որ շատ սխալ է ձգտել շատ խորը փոփոխությունների գնալ։ Ճիշտ է, ով չի ուզում Երևալ երիտասարդ, բայց կան սահմաններ, որը պետք է ճիշտ առաջարկել պացիենտին կամ ասենք այցելուին, որ ճիշտը այսքանն է անելը։ Այո։ Իհարկե, բանի մեջ լինել, ինքը տարիքայինի մեջ լինի, հանկարծ չթվա շատ, ասենք, երիտասարդ։ Այո, ոչ չափից դուրս եւ անբնական։ Այո, քանի որ մարդու աչքերից երևում է իր ներքին աշխարը, պետք է համապատասխան նաեւ տեսքը լինի։ Իհարկե երիտասարդ, բայց չի կարող 60 տարեկանում 20 տարեկանի տեսք ունենալ կինը, դա մի քիչ գեղեցիկ չի, համապատասխան պետք է լինի։ Այսօր մեր դեկտեմբերի 8-ն է, կարող եք ասել, ենթադրենք, եթե վաղը, մյուս օրը կամ ասենք մարդիկ նոր կյանք սկսում են 2-7 օրվանից, չէ՞, դիմեն, ինչքան ժամանակում կարելի է հասնել նրան, որ մարդը կտեսնի փոփոխությունները։ Կախված նրանից, թե ինչ պրոբլեմներ ունի այցելուն, մենք մինչև նոր տարի հաստատ մենք կարող ենք շտկել իր պրոբլեմները եւ իր ցանկությունները հնարավորին չափով կատարել։ Մեր բժիշկները եւ մասնագետները մյուս փորձառու են եւ կանեն ամեն ինչ, որպեսզի մեր կանայք գեղեցիկ լինեն տոներին։ Եվ երևի պետք է կարողանալ համոզել, որ ինչքան կարելի ավելի շատ այս փաթեթում, որը մենք այսօր ներկայացեցինք, ավելի շատ ծառայություններից օգտվի։ Իհարկե, եթե գասի ընդհանրը մի հատ դիմահարդարումն է մեզ սրանցից ուզում, դրանից էլ հեշտ բան չէ, հա, կարևի կգնա, բայց մի հատ մի լվացվելու խնդիր է դա, էլ չէ։ Ավելի ճիշտ կլինի դիմեն ավելի շուտ, այսինքն վաղը մյուս օրը դիմեն արդեն, կանայք, որպեսզի մինչև տոները մենք հասցնենք իրենց ավելի շատ պրոցեդուրաներ անել եւ ավելի գեղեցկացնել։ Եկ զանգը ընդունենք, լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ բժշկուն, ուրեմն ես ունեմ Վահանաձև Գերդի խնդիր, հանգույց կա, էլի, ասենք էպիլացիան, դեմքի էպիլացիան խանգարում է դրան, թե դեմքի էպիլացիան չի խանգարում, եթե ճիշտ էպիլացիայի ձև են ընտրում,
Քանի որ կան ձևեր, որ վանաձև գեղցի խնդիրների ժամանակ արգելված են։ Դա օրինակ ֆոտոէպիլացիան է, ոչ լազերային, այլ ֆոտոէպիլացիան է, որը կարող է բծեր առաջացնել, այսինքն այդ ֆոտոճառագայթումը խմբի ունեցողներին կամ վանաձև գեղցի ունեցողների, պրոբլեմ ունեցողներին չի խորտրվում։ Ուրիշ կողմից մոտենանք հարցին, միգուցե ինքը էպիլացիան չխանգարի վահանաձև գեղձի ֆունկցիային ոչ մի կերպ կամ չսրացնի, հակառակը, մինչև կա այդ հորմոնալ դիսբալանսը վահանաձև գեղձի ֆունկցիայի խախտման հետ, էպիլացիան անիմաստ կլինի։ Այո, այո, որովհետև դա ավելի խորը պատճառներ ունի։ Այո, եւ այսպես նույնպես զուգահեռ շտկել եւ ներքին պատճառները հետագայում շտկելուց հետո արդեն էպիլացիան կբերի իր լիարժեք արդյունքներին եւ մարդ գող կմնա էպիլացիայից։ Եվ կրկին առաջարկենք, քանի որ Մալեցիում կա սոնոգրաֆիա եւ կան մասնագետներ, սոնոգրաֆիայի եւ սոնոգրաֆիայից հետո մեր էնդոկրինոլոգը շատ փորձառու բժշկուի է եւ ինքը արդեն ճիշտ բուժումը նշանակելով արագ կարողջացնի։ Զանգունենք բժշկուի, լսում ենք։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք ձեզ լսում ենք։ Նախ շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն այդ եթերաժամի համար։ Շնորհակալություն, շնորհակալության համար։ Լսում ենք, հարցրեք։ Հարգելի բժիշկ, ուրեմն մորս համար եմ զանգարել։ Մայրս 45 տարեկան է եւ ունի ողնաշարի հետ կապված խնդիրներ։ Բազմիցս դիմել ենք բժշկական հաստատությունները, սակայն դրական արդյունք չենք ստացել։ Կարող եք օգնել։ Ես կարծում եմ, որ այստեղ հենց Սպարտակ Դովլաթյանին կհիշենք, չէ՞։ Ասեմ ձեզ, դոկտոր Դավիթ, որ մեր բժիշկ Դովլաթյանը ինքը խորացած մասնագիտացած է այդ խնդիրների, այսինքն վերտեբրոլոգ, վերտեբրոլոգիա, դա ռեաբիլիտոլոգիա, նա եւ կիրառում է այդ պլազմոլիֆտինգի միջոցը նաեւ ողնաշարի խնդիրների ժամանակ և շատ լավ արդյունքների են հասնում։ Իհարկե, թող ամենան մեր կենտրոն, մայրիկը այդքան էլ չեմ կարա ասեմ, որ մայրիկ, կարամ ասեմ, նույնիսկ երիտասարդ կին է, 45 տարեկանը դա տարիք չի։ Հա, ինքը որ սկզբից ասես մայրիկս, ես պատրաստվել էի ավելի մեծ տարիքի անձնավորության մասին, բայց 40 քանի տարեկան կին է, դա երիտասարդ կին է, և մենք վստահ ենք, որ ավելի արագ կհասնենք արդյունքի ճիշտ խորհուրդների և ճիշտ բուժումների միջոցով։ Չմոռանանք, որ ամբողջ այդ համալիրը վարժությունների, որը Սպարտակ Դովլաթբեկյանը կիրառում է, մեծ մասը հենց վերակաղնողական են և վերաբերում են կեցվածքին, ողնաշարին, որ այդ ամեն ինչին բերեն։ Անգամ ես հիշում եմ, նա երբ որ եկել էր մի վնասիր հաղորդում, ներկայացրեց, որ ճողվածքները որոշ փուլում, երբ որ դեռ փոքր են, երբ որ կարող է իրանց վրա ազդել այդ նման վարժությունների մանուալ թերապիան, ինքը կարողանում է այդ ժամանակ էլ օգնել, այնպես որ լրիվ։ Ու ինչն է լավը, որ երբեք Մալեցի բժիշկները չեն գերազանցի իրենց հնարավորությունները, եթե ինչ-որ մեկին պետք է ավելի լուրջ վիրահատություն, հո չեն ասի, չէ, մենք ձեզ կբուժենք, վիրաբուժի մոտ ամեն ինչ կլինի։ Իհարկե։ Բժշկու, ես հիշեցի, որ ձեզ մոտ նաև կա բավականին ակտիվ գործող գինեկոլոգիա։ Այո, երկու բար դրա մասին էլ ասեք, որ մեր մոտ կա գինեկոլոգիական բաժին և փորձառու բժիշկներ, ունենք նաև կոլպոսկոպիայի, վիդեոկոլպոսկոպիայի հնարավորություն, որի միջոցով պացիենտը ինքը տեսնում է իր դիագնոզը, այսինքն հիվանդությունը, արգանդի վզիկի պրոբլեմները, էրոզիաները և այլ պրոբլեմներ, և բուժման ընթացքում կարող է ինքը իր աչքերով տեսնի, ինչպես է լավանում։ Հետագայում մենք վիդեոարխիվ ենք ստեղծում, որը պահպանվում է հենց պացիենտի համար, որպեսզի հետագայում ինքը համեմատի իրեն։ Ինքը ձեռք է բերում ձեզ մոտ տվյալների բազա, ճիշտ է, որը միշտ կարելի է համեմատել նախորդ հետագա բուժումների կամ հետագա պրոֆիլակտիկայի համար։ Զանգ ընդունենք, լսում ենք։
Alo. Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ լսում եք հեռախոսի զանգը։ Իհարկե, բա մենք էլ ձեր համար էլ աշխատում ենք, տիկին, լսում ենք ձեզ։ Ուրեմն 45 տարեկան եմ, ատամներս նորմալ է, ներքևի մասը, լինդս մաշվել է, կարմրել է, հոգը երևում է, բժշկի գնում են, ասում են, ինչ որ թաֆի կգա կցենք, այսենց բուժում չկա, այսենց բան կլինի, քո լրիվ ատամների հոգը երևում է, կարմրել է լինդս։ Ինչ են ասում ձեզ բժիշկները։ Ասում եմ, կթաֆի կգա կցեք, նոր թազա ատամ կցենք ձեզի, բայց լրիվ առողջ ատամներն է, ներքևի մասը։ Դե տեսնում եք, բժշկուհի, ես գիտեմ, ստոմատոլոգների հետ եմ առնչվել, իրանք ունեն այդպիսի հասկացողություն, ատամ պահպանող ստոմատոլոգիա։ Այսինքն, եթե առաջներում ամենահեշտներ քաշել հանել, ոչինչ չդնել տեղը կամ քաշել հանել ինչ-որ պրոտեզ, ապա հիմա ընդհակառակը համարվում է պետք ամեն ինչ անել ատամը պահպանելու։ Բժշկուհին, մեր բժիշկներն էլ աշխատում են ինչքան հնարավոր է պահպանել ատամները, քանի որ իհարկե մարդու ատամը ավելի լավ է պահպանել, քան թե արհեստական ատամ դնել, դա ոչ բնությանը ոնց որ անգամ փշրված ատամն են կարողանում վերականգնել, ամբողջովին կարող են վերականգնել, այնպիսի հմուտ են, եւ մայրիկին է հրավիրում եմ մեր մոտ, մեր բժիշկները կնայեն, այդ կարմրությունները պլազմոլիֆտինգի միջոցով կարող են բուժել, այդ լնդերի բորբոքումները, այո, պարադոնտիտներ եւ այլ բորբոքումները բուժվում են պլազմոլիֆտինգի միջոցով, մեր բժշկուին դեռ միակն է, որ վերապատրաստվել է այդ գծով Հայաստանում, հետագայում հուսով եմ կլինեն ավելի շատ։ Ժշկուի, տղամարդկանց մասին ինչ կասեք, հասկացանք, կնոջը կարող եք միջև նոր տարին վերել լավ վիճակի տղամարդկանց, հա։ Նույնը տղամարդկանց է, ես բերել եմ ձեզ համար մի փաթեթ, դոկտոր Դավիթ, որը նվիրում ենք ձեզ, հրավիրում ենք մեր կենտրոն կարմանալու եւ մինչև նոր տարին ավելի առույգ, ուրախ և լավ ժպիտով դիմավորեք։ Շատ լավ է, որ տղամարդկանց մասին էլ եք մտածել, ես եղավ էլի հաղորդումներ ենք ունենում, որոնք նորից կրկին վերաբերվում են այդ թեմային, որ գեղեցիկ լինել բան, ես իրոք գտնում եմ, որ տղամարդը չափը պետք է այդքան էլ չանցնի այս հարցերում, տարվի, չպետք է տարվի այս խնդիրներով, որ ինքը չգիտեմ ինչ, բայց հետևելը ինչ է նշանակում, ուղղակի արժանի տեսք ունենալու համար։ Հիգենիկ մատնահարդարում, այսինքն որ ձեռքերը մաքուր լինեն, եղունգները համապատասխան, տեսքը տղամարդու տեսք ունենա, որ ոչ թե փնթի ինչ-որ մարդու։ Եթե մարդը ընդհանրապես մտահոգված է նրանով, թե իրեն տեսնողները ինչ տպավորություն են ստանում, որովհետև ասում են, դու երբեք չես կարողանա երկրորդ անգամ թողնել առաջի տպավորությունը։ Այո։ Այսինքն պետք է տեսք ունենաս, որ ես շատ շնորհակալ եմ, ես կայցել եմ իհարկե, մենք կառնչվենք արդեն, ես որպես այցելու, սիրելի բարեկամներ, ավարտում ենք հաղորդումը, բժշկուհի Արմինեն եկավ շատ պոզիտիվ ծրագրով, պոզիտիվ փաթեթով, որից մի կտոր բան էլ ինձ հասավ, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։